երբ կարասուն չորսորվա պադրազմ դեկուն է, ծավ մենք չսպասեցինք, որ ուսերը այդ կան ստագոր են ադրբեջանի գողքին գանքտին։ Ես կիսպը չկուշագեցինք, բայց իրպես ամեն ոչի հետքեր գծըք է և ամեն զող գմտածե, թե ինչ պատահեցավ իրեն հետ, հիմա կրետ է հասած են այն երզագացության, որ ռուսերը տավատրապար Ղարաբաղը թույլատրեցին, որ ադրբեջանի իշխանության դակտրվի, իշխանության հանցնվի։ Առանց ռուսերուն ադրբեջանը իզորու բիլի չլար այդպիսի պամը իրականցնել, նույնիսկ եթե Թուրքիան մասնակիցը լար։ Հիմա որ այլևս Ռուսաստանը մեր աչքին կամ մեր բնակչության կարևոր տոկոսի մեր աչքին որպես թշնամի կնկատվի, լավ, մենք պետք է այլևս հասկանանք, որ թշնամի են, ինչ կգնկալվի, թշնամական արարքներ։ Մեկ կետը լավ է, որ այլևս հասկանանք, թե այդ արարքները ինչու թշնամական են, առաջ չենք հասկանար և նույնիսկ սկսենք, որ մեր թերացումին արդյունքն է մենք ենք հանցավորը կամ ոյ վայլ բան, բայց հիմա այլևս հստակ պիտի դառնա մեզի, թե թշնամական գոմը, թշնամական արարքներ պիտի իրականացնեն մեր թեմ։ Հիմա մարդիկ կան, որ պիտի ասեն, պետք է զգուշը լինենք, պետք չէ Ռուսաստանը որպես թշնամի շահենք, ավելի լավ է, որ վնասագար բարեկամ դառնա, քան վնասագար թշնամի, որովհետև այդ բարակային գնա մեզի մահացու հարված դա, այդպիսի ծողներ կան։ Բայց իրականության մեջ մենք մտածենք, Ռուսաստան և Ռուսաստանի նման երկիրներ գնմանին այն անցերում կամ գազմագերպություններում, որոնց կով դոգոս չի գա, ինչպես չի գա դոգոս, այսինքն երբ որ տուն մեկ դոգոսով կասկած ունիս իրենց մասին կամ մեկ դոգոսով չես հետևիր իրենց ցուցմունքներուն կամ մեկ դոգոսով քննադատություն կգատարես, 100 դոգոսի նման է։ Մենք ունենք մեր իրականության մեջ կան մեր քաղաքական կուսակցությունները, մանավանդ ավանդական կուսակցությունները, այդ տեսակի կուսակցություններ են, որոնց կով 1% եթե քննադատերես կամ 100% նույնն է։ Ռուսաստանն էլ այդ է։ Այսինքն մենք ինչու պիտի դժվարանանք հասկանալու Ռուսաստանին։ Պետք չի դժվարանանք, որովհետև այդ մոդելը ստեղծված է անվստահության վրա։ Վստահություն իրենց համար 100% է, չի գա պակաս, չեն գնար վստահիլ մեկումը, երբ որ 1% կասկած կթույլատրե և իրենց համար ամեն ինչ կասկածի առարկա է, ամեն մեկ քննադատություն իրենց համար ոխերիմ դառնալու սկացումներ կհարաճացն է, ոխագալ սկացումներ կհարաճացն է։ Ուրեմն մենք պետք է հասկանանք այլևս, պետք չունինք կուշագելու, թե Ռուսաստանը մեր հետ ինչպես պիտի վարվի, մեր հետ ամեն էտաժան ձևով պիտի վարվի, պիտի սահմանը արգելափակե, որ մեր ապրանքները անցնեին, պիտի վարելանույթը մեզ զրկե, վարելանույթ ունենալու հնարավորություն պիտի ունենանք, ամեն տեսակի թշնամական արարքներով պիտի ընթարգե, որպես մենք ձունգի կանք և նույնիսկ պիտի զոհե իրեն ռուսամոլ համագիրները, այնպես ինչպես զոհեց Ղարաբաղի ղեկավարությունը, որոնք այսին ողնուց զով ռուսամոլ էին, բայց այժմ պատվի պանդերում մեջ կծարայեն, այդ կան պաներ գնամ բադային մեր գլխում։ Մեկ երկու տրական պան ես կտեսնեմ այստեղ, մեկը որ մենք այլևս կիրագից ենք, կիրագից մարդը այլևս այսին գրնա պաշպանվիլ, երկրորդ աշխարհագրական բարիկը անի, որ Ռուսաստանը մեր սահմանագից երկիր չէ, այլ ավելի մեր ճակատագիրը պիտի նմաներ Չեչնիա կամ Դաղստանի։